Սիրելի հայրենակիցներ, ողջունում ենք ձեզ Արաբական Միացյալ Էմիրություններից։ Արամ, պետք է խնդրեմ մանրամասներ հայտնես, ինչի համար ենք հրատապ եթեր պատրաստել հունիսի 4-ին, ժամը այս անգամ 19:45։ Ողջույն, Այթույ։ Մենք հիմա գտնվում ենք Արաբական Էմիրատներում։ Այդ բջջերը, որ գալիս են արա, այստեղ եսի ինչեր են անում, քջ։ Որտեղից արա, պապերից շեյխերին, հա, արա։ Հելե եկեք տենանք էս ինչ ա գցել իրա բջջերի համար։ Էս իրա վիլային նայեք, արա, էսի վիլա չէ, արա, էսի վիլան ոլս, արա, դռան բարձրությունը 10 մետր կլինի, արա։ Դուռ էի դնում, գլխի դուռ դիր, արա, քջ։ Այթ ու սրանք դատվելու են, այթ, լուրջ եմ ասում։ Էլի հայրենակիցների այդ բան եղած փողերը, արա, սաղ հետ են բերելու, արա։ Այդ որտեղից, արա, քեզի քջ, պապ այդ բան են, նավթի հանքեր ունեին, հա, արա։ Էս ինչ, արա, հյուրերի համար հյուրասենյակ ա, թե զուգարան, արա, հյուրերի համար։ Մտնում ես զուգարան, արա, լստե նայ, ինչ ա, սպասասրահ, արա, բենզակալոնկա ա, ինչ, արա, հյուրանոց է սարք, արա, հատուկ զուգարան մտնելու համար ինչ ա, պետք է գան նստեն ծապ տան, հա, արա, քջ։ Մի նկարի էլ այդ։ Այն, այ, ագրավ կնիկի դե գալի քծվում ա բասեին, արա, կաչաղը կարա, կրկր արա, ամբար, քջ։ Էй, որտեղից էս փողերը, արա, ձեզի որ ցեզ վիլա վուլուներ եք սարքում, արա։ Կալվածքներ, արա, ձեզի որտեղից, արա, այսքանը։ Հա, 2 միլիոն դոլար, արա, ինչը բացի տակ էի դրե, ինչ էի, արա, էդ ինչ բարձ, արա, էդի։ Տան մեջ ծառ ես տնկե, ինչ արա, թթի ծառ է, ելնելու ես թութ թափ տաս։ Էս ինչ արա, էս ինչ տորմի տերևներ, արա, կնգաթետ քեզի դել ես Ադամ Եվայի տեղը, քջ։ Լե կաչաղը կինը, ուր ես դնում, արա, եկ տեսա փախա, քջ։ Իմիջիալոց Արթուր, սենց վիլաները ես համար կթողեմ, թող զանգեն Վարդանի, Վարդանը կասի, ով որ այս տներով զբաղվում այս վիլաներով։ 20% ընդամենը կանխավճար են տալուս էլի հայրենակիցները ու ունենան, էսի մնացած այդ պրոցեսը կբացատրենք։ Այսքան էլ է որ արդ։ Այնպես որ բաժանորդագրվեք քաղաքագետ Արամ Ավետիսյանի YouTube-յան ալիքին, որպեսզի հրատապ եթերը եւ մեծ բանավեճը բաց չթողնեք։